Ապագա ղեկավարներին ու ձեռներեցներին Ռալֆ Երիկյանը ներկայացնում է իր փորձառությունն ու գիտելիքները։ Այս անգամ նա ամերիկյան համալսարանում է դասախոսի կարգավիճակում։ Վիվասել MTS ընկերության գլխավոր տնօրենը խորհուրդ է տվել հաջողության հասնելու համար մտածել միջավայրի, այլ ոչ թե սեփական գրպանը լցնելու մասին։ Վիվասել MTS-ի գլխավոր տնօրենը խոսել է շահառուների ղեկավարման սկզբունքների, այդ թվում մշտադիտարկման, նույնականացման, լսելու, վերլուծելու և հաղորդակցվելու սկզբունքների մասին։ Դասախոսությանը հետևել է նաև Գրիգոր Հարությունյանը։ Ռալֆ Երիկյանը Հայաստանի ամերիկյան համալսարանում է, այս անգամ դասախոսի կարգավիճակում, ապագա ղեկավարներին ու ձեռներեցներին ներկայացնում է իր փորձառությունն ու գիտելիքները։ Վիվասել MTS ընկերության գլխավոր տնօրենի առաջին խորհուրդն է. հաջողության հասնելու բանալին ոչ թե փողը միայն սեփական գրպանը լցնելն է, այլև միջավայրի մասին մտածելը։ Ուղղված է լինելու ուսանողներին, որ իրենց բացատրի կամ իրենց ուսուցանե, թե եթե մտածում եք ապագայի մասին, բավարար չէ մտածելը, պետք է աշխատիք, որ ապագան ավելի լավ լինի և ստեղծեք այն, ինչ դուք այսօր ցանկանում եք, որ տեսնեք վաղվա օրվա մեջ։ Դասախոսության թեմաները կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունն ու բիզնես էթիկայի ժամանակակից հիմնահարցերն են։ Ռալֆ Երիկյանը համոզված է, երկարաժամկետ կայուն ռազմավարություն մշակելուն և զարգացնելուն զուգահեռ ընկերությունները պետք է փորձեն հետադարձ արձագանք ստանալ նաև շահառուներից։ Այդ մոտեցումը շատ կարևոր է նաև մեր ուսանողների համար, որ հասկանան, որ վաղը չէ մյուսօր, եթե իրենք ղեկավար եղան, ինչպես կարողանան այդ համակշռությունը պահել, թե լինել հասարակական տեսանկյունից պատասխանատու անձ ղեկավար, և թե ինչպես կարողանան իրենց ընկերության համար օգտակար լինել։ Գրեթե 10 տարի Վիվասել MTS-ն աչքի ընկնում ոչ միայն որպես հեռահաղորդակցության առաջատար, այլև նորարարությունների առաջամարտիկ։ Ընկերությունը Հայաստանում զարգացնում է կորպորատիվ սոցիալական պատասխանատվության գաղափարը. առողջապահություն, մշակույթ, գիտություն, երեխաների դաստիարակություն, շրջակա միջավայրի պահպանում, կրթություն և գյուղական ենթակառուցվածքներ։ Վիվասել MTS-ն արդեն իրականացրել է սոցիալական ներդրումներ ամենատարբեր ոլորտներում, նպաստել է այդ ոլորտների կայուն զարգացմանը, երկրի տնտեսական աճի ապահովմանը։ Բիզնեսի կառավարման ֆակուլտետի ուսանողները գրանցում են խորհուրդներն ու խոստանում ապագայում դրանք կիրառել գործնականում։ Գրիգոր Հարությունյան, Առնյուս։